քաղաքական ուժերի հետ։ Այս պահին մեր զրուցակիցը Արցախի Հանրապետության ազգային ժողովի արդարություն խմբակցության պատգամավոր տիկին Մետաքսե Հակոբյանն է։ Տիկին Հակոբյան, այստեղ էին նաև այլ ուժերի ներկայացուցիչներ, քննարկումներ են տեղի ունենում։ Ինչ ակնկալիքներ ունեք եւ արդյոք կառավարության պաշտոնյայի հետ հանդիպումը ինչ որ հույս ներշնչում է։ Բնականաբար այն մարդիկ, ովքեր հույս ունեին պաշտոնյայի հետ հանդիպումից, ի տարբերություն մեզ, իրենք եւս այդ առումով հուսալքվել են եւ հասկանում են, որ այս իշխանությունները ունեն հստակ սցենար, հստակ ծրագիր եւ իրենք որևէ կերպ չեն շեղվելու, անկախ նրանից, թե արցախցիները ինչ վիճակում են կամ ինչ պահանջներ ունեն։ Հետեւաբար այդ հանդիպումից հետո խորհուրդը հայտարարեց, որ անցնելու է իր հաջորդ պլանին, այսինքն պլան B-ին, եւ մենք արդեն դրանից հետո հրավեր ենք ստացել կուսակցության գործադիր մարմնի անդամները հիմա քիչ հետո հանդիպում կունենան արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդի կազմի հետ, նպատակը մեկն է մեծ համախմբում եւ սա այն փուլն է, որտեղ չնայած մեր կուսակցությունը միշտ այդպես է եղել, ցանկացած համախմբման կոչի միացել է կողմ դնելով ընդհանրապես իր բոլոր քաղաքական նպատակներն ու ամբիցիաները առանձին եւ այս անգամ եւս մենք կոչը ընդունել ենք միանշանակ, որովհետեւ բոլորս նույն նպատակին ենք գնում, հետեւաբար պետք է նույն ճանապարհով էլ գնանք ու միասին պիտի գնանք եւ այսօր սիրով ընդունելով եկել ենք քննարկման, որտեղ միանշանակ կլսենք խորհրդին, կլսենք իրենք ինչ պլան են մշակել, եկել ենք նաեւ մեր առաջարկներով, կանենք նաեւ մեր առաջարկները, որից հետո արդեն իրենց հետագա բոլոր խորհրդատվությունների ավարտից հետո, ինչքան ես հասկացա, արդեն մտնելու է գործնական փուլ։ Արտաքին գործերի նախարարությունը արձագանքելով նշել է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման վերաբերյալ հրամանագրի հրապարակումից հետո նաև Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ հանդիպումների կազմակերպման ջանքերը ոնց որ մերժվելուց հետո Լեռնային Ղարաբաղի կողմից իդեպ շեշտվել է այդ հարցը արցախցիների իրավունքների, միջազգային եւ այլ հարցերի առնչվող հարցերը դուրս են Արցախի Հանրապետության Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև միջպետական հարաբերությունների կարգավորման օրակարգից, այս առնչությամբ նախ հայտարարության առնչությամբ ձեր դիտարկումները եւ նաեւ այդ մերժումների մասին, այսպես ասած, ամեն ինչ արցախյան կողմի վրա բարթելու այս քաղաքականության վերաբերյալ դիտարկումները։ Գիտեք, ես նախ ուզում եմ փաստել եւ ցավով փաստել, որ Հայաստանի Հանրապետությունը հասել է մի վիճակի, երբ արտաքին գործերի նախարարությունը պաշտոնապես ստում է եւ եթե առաջին որ հայտարարությունները պաշտոնապես իրենց գրության մեջ իրենք ստում են պայմանավորված նրանով, որ մեղքը փորձել բարթելով Արցախի Հանրապետության վրա ստում են ասելով, որ մենք մերժել ենք իրենց առաջարկները։ Անկեղծ ասած, առաջարկ որպես այդպիսին արցախյան կողմի եւ ադրբեջանական կողմի չի եղել, պաշտոնապես չի եղել։ Մենք միշտ եւս տեղեկացել ենք լրատվամիջոցներից, ինչ որ նյութերից եւ պաշտոնապես որևէ այդպես այն էլ երրորդ երկրների մասնակցությամբ որպես հարթակ չի եղել։ Նույնիսկ այն թույլ ակնարկները հանդիպման արցախյան կողմը միշտ ընդունել է։ Չնայած նրան, որ շատ քաղաքական ուժեր դեմ են եղել նման ձևաչափով, անհասկանալի ձևաչափով հանդիպումներին, որտեղ միջնորդ կողմ որպես այդպեսին չի էլ նշվել երբևէ, բայց միևնույն է, հանդիպումների առնչությամբ որևէ մերժում արցախյան կողմից չի եղել։ Այդ հանդիպումների մասին խոսել է միայն հայաստանյան իշխանությունը, այնուհետև ուղղակի որևէ լուր կամ լռություն է եղել, որևէ գործնական փուլ ինքը չի մտել։ Հետևաբար մենք փաստում ենք, որ իրենց այդ ընթացքը, հանցագործ ընթացքը շարունակելու միտումով
նորից մտել են կեղծիքի ստի փուլ եւ նորից բարթում են ողջ մեղքը Արցախի հանրապետության իշխանության վրա, ինչու՞ չէ նաեւ ժողովրդի վրա այս առումով։ Այս հանդիպումը բաց է լինելու տիկին Հանդիպումը ինքը ոչ թե բաց կամ փակ է, այլ քնի որ առաջինն է եւ մենք դեռևս չգիտենք կոնկրետ ինչ ձևաչափով եւ ինչ հարցեր են քննարկվելու, ուղղակի մենք նստելու ենք ու լսելու ենք խորհրդի անելիքների մասին կամ իրենց առաջարկները մեզ, մենք մեր առաջարկները իրենց ու ես վստահ եմ, որ մենք անպայման գտնելու ենք ընդհանուր լեզու եւ կարողանալու ենք այդ ընթացքը միասին գնալ։ Կիրակոպյան նաև այսօր տեղեկություն տարածվեց, որ պետական գերատեսչական բոլոր կայքերը Հայաստանի ԱԱԾ-ն փակել է, սրա նպատակը ձեր։ Գիտեք, դա վաղուց է, նոր չէ, որովհետև նախազգային ժողովի կայքը հենց առաջի օրվանից փակ է եղել եւ երբ մենք նիստեր ենք գումարել, նիստերի ժամանակ բավականին լուրջ որոշումներ ենք կայացրել, որի մասին ցանկալի էր նաեւ որ այդ ձևաչափով ժողովուրդը տեղեկացված լիներ, մեզ արգելվել է ուղղակի օգտվել կայքից եւ մենք նաեւ այդ հնարավորությունն չենք ունեցել։ Նաեւ եղել է այսպես բանակցային գործընթաց ԱԱԾ-ի հետ եւ ազգային ժողովի ղեկավարության, որոնք խնդրել են գոնե ազգային ժողովի նիստերից հետո հնարավորություն տալ կայքից օգտվել գոնե 1 կամ 2 ժամով կամ գոնե րոպեների ընթացքում 1-2 անգամ խոստացել են որ կտան այդ հնարավորությունը, այնուհետև չեն կատարել իրենց խոստումը։ Բայց նպատակը ո՞րն է։ Նպատակը ամեն կերպ պաշտոնապես ցույց տալու, որ չկա այդպիսի բան, չկա եւ Հայաստանում որևէ կերպ գոյություն չունեն Արցախի իշխանություններ։ Ինձ թվում է դա է նպատակը եւ վախը միանշանակ։